Որպես ավանդատուն մտնելը խստիվ արգելվում է։ Ես ասում եմ ձեզ, օրինակն եմ բերում ձեզ, եթե նորապսակ, այնտեղ կխոսենք, եթե նորապսակ զույգերը մտնում են եկեղեցի, մտնում են ավանդատուն վկայական ստանալու համար, եւ դա չի արգելվում ձեր ձևակերպումով աշխարհիկ մարդիկ, ապա ո՞րն է խնդիրը։ Ո՞վ է ասել, որ աշխարհիկ մարդկանց ավանդատուն մտնելը արգելվում է։ Չկա նման բան։ Դուք նայել եք, տեսել եք Մայրաթոռի հայտարարությունը, որ ասում են պղծություն է Հովհաննավանքում տեղի ունեցող, ինչպես կմեկնաբանեք օրինակ։ Անցյալ անգամ ես մեկնաբանեցի, որ ես չեմ ընդունում Տեր Արամի մասին որոշումը կարգալուծության։ Ուրեմն շատ մի կարևոր հանգամանք կա, որը պետք է պարզել։ Ով էր կարգալուծության հարցը որոշել Տեր Արամ քահանայի։ Կարգապահական հանձնախումբը։ Հարց է ծագում, կարգապահական հանձնախումբը իրավական մարմին է, թե խորհրդատվական։ Եթե խորհրդատվական է, ապա ինչպես կարող է որոշել։ Իսկ եթե իրավական է, ապա ով է այն հիմնադրել եւ ինչ իրավական հիմքով։ Ուրեմն որևէ իրավական մարմին պիտի հաստատված լինի ազգային եկեղեցական ժողովի կողմից։ Բայց ազգային եկեղեցական ժողով վերջին անգամ գումարվել է 25 տարի առաջ, որի ժամանակ նման հանձնախումբ չի ձևավորվել իրավական, որը որ ուժ ունենա կարգալույծ հռչակելու։ Իսկ եթե խորհրդատվական մարմին է, ապա կարծում եմ, որ խորհրդատվական մարմինը ընդամենը միջոց է խորհուրդ տալու համար կաթողիկոսին, գործիք է նրա ձեռքին, եւ հատկապես վերջին ժամանակների զարգացումները մեզ ուրեմն կասկածի տեղ են տալիս այդ հանձնախմբի անդամների համաչափությունը նման հանձնախմբում։ Շատ չպարզված դեռ հարցեր կան, բոլորդ էլ համացանցում եք, տեսնում եք ինչ է կատարում, ինչ լուրեր են տարածվում։ Մի ճշտող հարց էլի, ներողություն, քանի որ համացանցում էլ տարածվում է այդ տեղեկությունը, հիմա էլ ուղիղ եթերում ենք անընդհատ հարցնում են, ասում են, ինչ կարգալույծ հռչակված քահանա, նախկին քահանա Տեր Արամի մասին ասում, նաև ձեր մասին ասում, ասում են թիկնապահներով են պտտվում, ով են մարդիկ, որոնք Հիմա տեսեք, անցյալ անգամ ես որ եկա, միշտ նույն մարդիկ, իմ ընկերներն են, իմ դասարանցին, իմ մանկության ընկերն է, իր ընկերն է, Վարդենիսի տղերք են, որոնք որ իմ համաքաղաքացիներն են, անցյալ անգամ եւս Գալիս են, որ ձեր անվտանգությունը հսկեն։ Հիմա տեսեք, իմ անվտանգության խնդիր չկա, ինձ ինչ է սպառնում։ Հարց եմ տալիս, ինձ ինչ է սպառնում։ Բա այդ դեպքում ինչ են եկել նախորդ։ Բայց ով է ասում, որ ինձ անվտանգության կարիք կա կամ ինչ-որ մեկը իմ անվտանգություն հսկում է։ Հատուկ գալիս են, որ ձեզ ուղեկցեն։ Հիմա տեսեք, Վարդենիսից հատուկ մարդիկ գալիս են, որ ինձ հետ գան պատարագի մասնակցեն եւ աղոթեն։ Իսկ նախորդ անգամներն էլ է եղել, երբ են, քանի անգամ եք ներողություն դուք եկել պատարագի մասնակցել։ Երկրորդ։ Երկրորդ։ Այո։ Ինչի մինչև էս չէիք գալիս, որպեսզի ասում է երկրորդ անգամ եմ գալիս, լսեք։ Կոնկրետ էս վերջ իրադարձություններից հետո երկրորդ անգամ եմ ստեղ։ Բա մինչև էդ քանի անգամ եք եկել այստեղ մասնակցել պատարագի։ Չեմ կարող կոնկրետ պատասխանեմ, Մեկ անգամ, բայց եղել եմ։ Մեկ անգամը հաստատ եմ եղել, չեմ կարող ստույգ պատասխանեմ այդ հարցին, քանի անգամ։ Պատարագի կարգը խախտվեց։ Նախ ժամը 10-ին պիտի մատուցվեր, որից 30 րոպե առաջ պետք է եկեղեցու վանքի զանգերը ղողանջեին, որին զուգահեռաբար քահանաները մշտապես պատրաստվել են, իրենց հագու կապն են, հա, կապել։ Հիմա ինչու նախորդ անցած ժամանակ միաժամանակ եւ եկեղեցու զանգերը հնչվեցին, ընդ որում 11:05-ին, եւ միանգամից պատարագը սկսվեց ու ձեր կողմից ընդունելի քահանան էլ հագած կապած սպասվում էր եկեղեցու ներսում։ Ինչու՞։ Ձեր հարցադրումը պարունակում է անթիվ անհամար սխալներ, Ինչով է պայմանավորված։ Որովհետև ձեր ասած որևէ մի պահանջը որևէ տեղ գրված չի եւ միանշանակ չի եւ չի եղել երբեք։ Ես ամբողջ կյանքում պատարագ անելու պահին եմ զանգերը տվել եւ բոլոր եկեղեցիներում է այդպես, թե դուք ինչ եք ասում կես ժամ առաջ, 15 րոպե առաջ, եւ ժամը պատարագ անելու որևէ եկեղեցում իր ժամը կա կամ ոնց որ որոշվում է, ով է ասել, որ պատարագը պիտի ժամը 10-ին լիներ կամ 11-ին լիներ կամ 10:30։ Մենք 10:30 էլ ենք, մենք 9:30 ժամը 8-ին էլ ենք պատարագ արել, երբ որ կորոնավիրուսի ժամանակ էր։ Աստծո համար ժամանակ չկա, ես անցյալ անգամ էլ ասացի։ Հիմա ինչու հիմա արտակարգ իրավիճակ չի։ արտակարգ իրավիճակային իմաստով, որ ասում են օկուպացրել են եկեղեցին, փականներ են։ Տեսեք, ասել շատ բան կարող են ասել։ Ներողություն, խոչընդոտում է, ասում են այստեղ հոգևոր ծառայություն իրականացնող Տեր Սարգիս քահանայի, Տեր Մանուկ քահանայի ծառայություն։ Դուք այդ մասով խնդիր չեք տեսնում։ Ես խնդիր տեսնում եմ ողջ հայ եկեղեցու մեջ, եւ խնդիրը ավելի շատ բարոյական եւ հոգեվոր է։ Ես չեմ տեսնում եղբայրասիրություն, նման հայտարարություններ անողները, ովքեր որ ասում են օկուպացված է, եւ այլն, եւ այլն, նման հայտարարություն անողները պետք է սիրով մոտենան, եթե իրենք հոգեվոր են։ Իսկ ես կարծում եմ, որ եկեղեցում բոլորը պիտի հոգեվոր լինեն։ Իսկ եթե որևէ մեկը գալիս է այստեղ ծառայելու կամ որևէ տեղ ծառայելու կամ իրեն հոգեվորական է համարում, իր որոշումները պետք է սիրով լինեն։ Սիրով են արված ձեր հոգևոր եղբայրներին արգելել եկեղեցի մտնել, եկեղեցու դռան փականը փոխել, դրանք են սիրո դրսևորումները։ Սիրելիներ, ինչ կապ ունի եկեղեցու դռան փականը։ Եկեղեցու դռան փականը, ձեր ասած բոլոր հարցերը, ձեր տված բոլոր հարցերը բխում են հանգամանքներից։ Այսինքն, եղել են դեպքեր, եղել են իրադարձություններ, փականի հետ կապված կարիք է եղել, որ եղել է։ Նման այդ հոգևորականներին հետ ինչ որ ընդհարում ունենալու հետ կապված առիթներ են եղել եւ դա այդ հարցերը ուղղեք այն մարդկանց, օրինակ ասեմ, այդ հարցերը ուղղեք, լսեք, լսեք, թողեք հարցս պատասխանեմ։ Այդ հարցերը ուղղեք Տեր Արամին, որովհետեւ դա նրանց է կախված։ Ես ինչու պիտի այդ մանրամասներ ասեմ, թե ինչ է եղել, ինչի համար է եղել։ Նա ստել է, որովհետև նախօրեին գործընկերներիս հետ զրույցում ասել էր՝ ես փական չեմ փոխել։ Սիրելիներ, ինչ կապ ունի Տեր Արամը, ինչ է ասել։ Տեր Արամի տված հարցերը դուք ամեն օր իրեն այստեղ մոտենում եք, հարցեր տալիս եք։ Որ պատվիրանն է խախտել, երբ է ստել, ինչ է ստել։ Ես ասում եմ, նախօրեին գործընկերներիս հետ զրույցում ասել է՝ ես չեմ փոխել ոչ մի փական, միայն բնակարանի փականն եմ փոխել։ Ուրեմն մոտեցեք Տեր Արամին հարցրեք։ Ես ինչ հիմա։ Ես ասում եմ փոխել է, թե ասում եմ չի փոխել։ Ես տեղյակ չեմ այդ փականից, ես փականներով չեմ զբաղվում։ Ես զբաղվում եմ աղոթքով, ես զբաղվում եմ մտածելով, թե ինչ պիտի արվի, որ այս եկեղեցու մեջ սեր լինի, հասկանում եք։ Ձեր հոգևոր եղբայրները հնարավորություն չունեն, օրինակ, գալ, մտնել եկեղեցի, աղոթել։ Իմ հոգևոր եղբայրները միշտ էլ առիթ ունեցել են աղոթելու, ծառայելու եւ իրենց եկեղեցիներում, եւ այս եկեղեցիներում, եւ ոչ միայն իմ հոգևոր եղբայրները, այլ նաեւ ողջ ժողովուրդը։ Իրենք չեն կարող, Տեր Մանուկը, Սիրելիներ, այս ամենը շուտով կվերջանա, բոլորն էլ առիթ կունենան ամեն տեղ աղոթելու։ Ունենալու, ինչ է զղջաք ձեր արածների համար, որ աշխարհիկ մարդուն եք աջակցել։ Տեսեք, մարդը պիտի զղջա, գիտեք որ արարքի համար, որը որ վատ բան է արել։ Ես ինչ վատ բան եմ անում կամ արել, կարող եք ինձ ասել։ Եկեղեցուն սրանով դուք դեմ չեք գնում։ Ինչ եկեղեցի, ինչ է նշանակում եկեղեցուն դեմ գնում։ Որ եկեղեցուն եմ դեմ գնում։ Հայ առաքելական։ Որտեղ հայ առաքելական եկեղեցին եւ ինչ քայլով եմ ես դեմ գնում, կարող եք ասել։ Ձեր միջև, ձեր ամենա Մայրաթոռը արդեն իսկ հայտարարությունում ասել է։ Ինչ է ասել։ Որ պղծում են, որ աշխարհիկ մարդը չի կարող։ Տեր Արամ քահանան, որը կարգալույծ է եղել, Ստեփան Ասատրյանը, պատարագի ունի կոնֆլիկտ, միջանձնային կոնֆլիկտներ պատարագի ժամանակ, այդպիսով նաև բարոյալքելով եւ բարոյազրկելով եկեղեցին։ Վերջին մասի հետ համաձայն չեմ։ Ինչի՞, որ անհատներն են ձեզ համար բարոյազրկելով, նման բան չկա, եւ եթե ինչ որ պատարագի մի մաս զեղչվում է, դա չի նշանակում, որ ինչ որ մեկը ինչ որ մեկին բարոյալքում կամ բարոյազրկում է։ Խնդրում եմ նման սադրիչ հարցերով, հարցեր նման սադրիչ ձևով չձևակերպել։ Ինչ վերաբերում է պատարագին անուններ հնչեցնելուն, թե չհնչեցնելուն, դա տերարի որոշումն է։ Ես կարծում եմ, որ ամեն հոգևորական, երբ որ պատարագի անում եւ այդ պատարագին հնչեցնում է կաթողիկոսի անունը, թեմի առաջնորդի անունը, երբեմն նաև իրեն ձեռնադրող եպիսկոպոսի անունը, այդ մարդը աղոթում է այդ մարդկանց համար այդ պահին։ Հիմա եթե Տեր Արամը չի ցանկացել այդ պահին աղոթել այդ մարդկանց համար, ես ինչ կարող եմ ասել։ Տեր հայր, իսկ ինչ է կարծում, քրիստոնեությունը ասում է, չէ՞։ Բայց ես աղոթում եմ բոլորի համար, հատկապես չարացած մարդկանց համար, որպեսզի կարողանան բարի լինել։ Ասում է, չէ, կուռքեր մի ստեղծեք ձեզ համար։ Հիմա փաստորեն կուռք են դարձրել Ստեփան Ասատրյանին եւ դուք էլ կարծես թե աջակցում եք, որ մյուսներն էլ։ Ինչ-որ մեկը պաշտում է Ստեփան Ասատրյանին։ Դե եկեղեցում Դուք գիտեք կուռքը ինչ է։ Կուռքը գիտեք ինչ է։ Կուռքը մի բան է, որին պաշտում են։ Ստեփան Ասատրյանին այստեղ ոչ մեկ չի պաշտում։ Ուզում եք բարձրաձայն հարցրեք, թող բոլորը ձեզ պատասխանեն։